իմ մեքենան կոնկրետ աշրուլա։ Ես ներեմ ուծել, հիմա եթե ինքը օրենքը թույլ չեր տալին։ Հիմա ասում են 18 թվից օրենքը արգելել է։ Ոզի մեջ գրված անձնական շահագործման համար մեքենան։ Եթե չեր կարելի, թո թույլ չտայի ներմուծենք Հայաստան։ Եթե իրանք թողել են ներմուծենք։ Մենք Սիրիան սիրուն աշկերի համար չեն գնացել այդ վրացական համարը բերին։ Իմ համար հաճելի է հայկական համար լինի։ Ես իմ հայկական գույքահարկն է վճարեմ, տեխաս մոտորն է վճարեմ եւ ամեն ինչը։ Բայց գումարից հերնելով կոնկրետ ես իմ մեքենան աշխատանք չունեմ, ես դուրս եմ գալի Yandex են վարում։ Իմ ընտանիքը պահելու համար։ Հիմա թույլ են տալի օրենքներ են հանում տաքսին հին մեքենա չլինի, սա չլինի, նա չլինի։ Իմ գումարը բավականացրել է, լավ մեքենա են ուզում, ես բերել եմ լավ մեքենա։ Իմ գումարի, իմ գրպանի սահմաններում բերել եմ, որ շահագործեմ։ Աշխատանք չունեմ, դուրս եմ գալի տաքսի եմ վարում։ Ոչ գողություն եմ անում, ոչ մի բան։ Իսկ հիմա ինձ գնացել եմ, հասել եմ Լենինական։ Հերթը կանգնել եմ, որ պետքա Ռաստամոշ կանեմ, ինձ ասում են, քոնը աշխրուլա, չես կարա։ 18 թվից օրենքը դուրս է եկել։ Հա, եթե օրենքը դուրս է եկել, դուք խեք նշում անձնական շահագործման համար, խեք ներմուծել, խեք թողել բերենք։ Այն ժամանակ սահմանին ասեիք, որ աշխրուլը չի կարելի։ Ես չգիտեմ, ես դրա համար ես կոնկրետ էլի եմ ասում, իմ մեքենան աշխրուլա։ Աջղեկովա Ռաստամոշկա չեն կանում 18 թվից այդ օրենքը դուրս եկածա, որ չի կարելի։ Բայց եթե չի կարելի, ինձ այդ մի հարցն է հուզում, ես չգիտեմ։ Ինձ ասում են Հայաստանում ռուլը փոխի, բեր։ Իմ մեքենան այնպես մեքենա, որ ես ռուլը չեմ կարա փոխեմ։ Ես ռուլը փոխեմ։ Իմ ընտանիքի անդամների հետ որ մի հատ բան պատահի, կառավարությունը պատասխանա տալու դրա համար։ Իմ մեքենան գիբրիդ մեքենա է։ Շատ եղեր եմ զանգել, որոնք որ ասում են հանգարց չփոխես։ Ինքը խնդիրներ ա տալու։ Հիմա իմ մեղքը ինչու՞մն ա, եթե դուք թույլ եք տվել, ես մեքենա ներմուծեմ Հայաստան։ Շահագործում եմ, ոզ եմ ուծում 116,000 դրամ։ Ես կարայի 4 ամիս այդ մեքենան ամենաքիչը 4-ից 5 տարի գույքահարկ մուծեի, ցեխաս մոտոր մուծեի։ Բայց 116,000 ես ոզ եմ ուծել ու վարում եմ այդ մեքենան։ Ու այսօր ինձ կանգնացել են փաստի առաջ, որ դու չես կարա։ Բալավ ի՞նչ անեմ։ Ես այդ կոպեկը ինքս քրտնիկով եմ աշխատել, իմ հալալ քրտնիկով։ Իրականում մենք բոլորս այդ օրինապահ քաղաքացիներ ենք ու բոլորս էլ ասում ենք, որ մենք եթե մեզ տան այդ հնարավորությունը, որ մենք կարենանք խելամիտ գնով մաքսազերծել մեր մեքենաները, մենք բոլորս պատրաստ ենք դրան դա կատարել։ Նույնը մենք տարեկան վճարումներ ենք կատարում այդ մեքենաները այդ շահագործելու համար, որոնք որ ստեղի կոնկրետ մեքենաների թե բնապահպանության, թե այդ գույքահարկի ամեն ինչից բարձր է։ Այսինքն մենք պատրաստ ենք մեր մեքենաները մաքսազերծել, մեր մեքենաների վրա դնել հայկական համարներ, վճարել турքեր եւ այլ եւ այլ եւ այլ։ Մենք դրանից չենք հրաժարվում։ Մենք պրոստը ասում ենք, որ մեզ պետք է տալ խելամիտ լինեմ, խելամիտ լուծում, խելամիտ գումարներով ու խելամիտ ժամկետներով։ Մենք փոքր ուղակի մանրամասնենք դիտողների համար։ Նախկինում ինչպես էր, հիմա ինչ հատուկ տոկոսային առումով նայեք, նախկինում երբ որ մեքենաները ներկրվել է, ոչ մի սահմանափակում չի եղել, դա մեկ, ու բոլորը ներկրել են ամենասկզբից 2% ոզ բացելով, վերել են, վճարել են ապահովագրական ապահովագրությունը իրանց տեղը թողել է ինչ-որ գումար, 2%-ով տարեկան վճարումով վերվել է, հետո 2%-ը դարձել է 4, բայց հիմա փաստացի, եթե այս որոշմանը նայենք, դեկտեմբերի 30-ը դեկտեմբերի 30-ից հետո, երբ որ մեքենա վերվի երրորդ երկրից, պետք է մեքենայի գնահատման արժեքի չափով թողնել կոշտ դեպոզիտ։ Այսինքն, եթե մեքենան արժեքը որոշված է 5 միլիոն դրամ, 5 միլիոն դրամ պետք է քաղաքացին թողնի սահմանին, նոր կարողանա այդ մեքենայով 5 միլիոն լինի, ես կարնեմ քիչ։ Նոր կարողանա այդ մեքենայով մուտ գործել Հայաստանի Հանրապետությունը։ Բացի այդ մի հատ բան ավելացնեմ, Վրաստանը չի թույլ տալիս ղեկը փոխել։ Այսինքն, եթե մենք աճ ղեկ ենք, բերե իմնելը աճ ղեկ, էլի, Վրաստանը չի թույլ տալիս։ Եթե մենք փոխեցինք, իրանք մեզանից չեն ընդունելու, ոչ համարը, ոչ պլաստիկը, ոչ էլ տեխասմոտրին կանցնելու։ Բացի այդ, ուրեմն ղեկ փոխելու համար երկար ժամանակ է պետք, ու մինիմում մի ամիս։ Ու ղեկ փոխելը 1000-1500 դոլար նայած մեքենայի, իսկ հիբրիդային մեքենաները խնդիր է, էլի։ Հիմա ես անձամբ սաղ տեղերը զանգել եմ։ Հիմա մենք կանգնել ենք նես մի հատ բանի առաջ, այն որ չգիտենք, ոչ կարանք փոխենք, ոչ կարանք հետ տանենք, ընդ է քեսի քես գնով վաճառենք, գնալա գալա, մյուսնա, այսինքն տանենք նվերտանք, հետ գանք, ես մի հատ փաստի առաջ ենք։
չենք հասկանում ինչ անենք, էլի։ Ու հիմա ներկա պահին ընդ մեքենաները իշանա։ Ես կոնկրետ 3 չառաջ օրը եղել եմ Թիվլիզում։ Կոնկրետ 3 չառաջ օրը։ Ինձ հետաքրքիր էր գնացել է որ գներն էլ նայեմ։ Կոնկրետ այսօր դաժե Ռոստովի այդ մեքենայի ավտոբազարի 90%-ը սաղ թուրքեր են։ 90%-ը սաղ թուրքեր են։ Հիմա ես իմ մեքենան որ տանեմ ընդ, ես թե գնել եմ այդ մեքենան 6100 դոլարով։ Բայց հիմա եթե ես տանեմ ընդ, ես գնով էլ չեմ կարա վաճառեմ։ Հիմա դրա խելամիտությունը որնա, ես չարչարվել եմ այդ գումարը վաստակել եմ, չէ՞։ Իմ հալալ քրտնիկով վաստակել եմ այդ գումարը, ասել եք լավ մեքենա, գնել եմ լավ մեքենա, թույլ եք տվել ներմուծեմ, ո՞ս է կարել։ Եթե աշ ղեկը չէր կարելի, ո՞ս չանեիք, չթողեք ներմուծեինք Հայաստան։ Մարդկա 3 տարի է, ո՞ս է մուծում ներմուծում է, իմը մի տարի է։ Բայց ի՞նչ կապ ունի, ես բոլորիս մասին ենք մտածում։ Ուրեմն թույլ չտայիք ընդհանրապես, եթե արգելված է, թող աշրուլ ընդհանրապես Հայաստան չմցնեին։ Մենք փաստ ունենք։